Բարոմբացի այն մենք երբ շաբաթ առաջ, հա, գրքին նույն վայրում էինք, ոստիկանությունն ասել էր, որ կքննարկեն, հա, ի վերջո այս ընտանիքի հարցը ինչպես է լուծվելու։ Սակայն այսօր եկել էին գրքին դուրս հրավիրելու այս մարդկանց իրենց այդ բնակարանից, հա։ Կասեք, ինչ իրավիճակ էր եւ ինչ լուծում տրվեց այս անգամ։ Նախ ոստիկանության հերթական անօրինական գործողություններ, ինչպես նշեցիք, դուք երբ շաբաթ առաջ վերցրեցին փաստաթղթերը, ասացիք ուսումնասիրենք, տեղեկացնենք, այսինքն որպես վարիտիկով պարտավոր էին ուսումնասիրել եւ պատասխանը տալ, եւ այդ պատասխանի հետ կապված իրավունք վերապահել, որպեսզի վիճարկեն գործողությունը կամ չվիճարկեն։ Այսօր նորից եկել են առանց զանգի, առանց եւ նորից վախեցնելով երեխային, դիվադատար անելով շենքը ժողովրդին, պահանջել էին, որպեսզի հենց հիմա պետքա դուրս գաք։ Զանգը ստանալուց մեկ ժամ հետո ես եղել եմ տեղում, բացատրել եմ ոստիկանների, որ նման պայմաններում ոնց եք պատկերացնում, անգամ եթե գտնեք, որ ներխուժման փաստը ակնհայտ է, ինչու ժամկետ չեք տալիս, եւ որոշեցին, որ երկու օրվա ժամկետ պետք է տան, որևէ աբսուրդի դաշտից է, դե կանքով ես ցանկանում եմ փաստել, որ ոստիկանությունը ըստ էության իրականացնում է դատարանի ֆունկցիա, որտեղ անձունի պայմանագիր, դատարանի վարույթում քննվող գործ վճարումները կատարել եւ ավելին հաշվառված է այս հասցեում, եւ չգիտես ինչի ոստիկանությունը որոշել է, որ ներխուժում է, սա անօրինականություն է, որ բոլոր իրավական հետևանքները պետք է հետանուտ լինենք, որպեսզի Հայաստանում այլևս նման անօրինականություններ տեղի չունենան։ Պաստորեն, այսօր սեփականատիրոջ պաստաբանը տեղյակ չէր, որ հաշվառված է ընտանիքը, ճիշտ հասկացում։ Սեփականատիրոջ ներկայացումը ես տեղյակ չեմ, ճիշտ ենք այդ ինչպես է հաշվառում է վերցրել, 2 տարի մարդը վճարում է, մոտ 3000 դոլարի չափով էլ գումար է վճարել անձը, եւ գործուն գտնվա դատանի վարույթը ինչ որ աբսուրդի դաշտից խոսակցին է արվում, եւ խնդիրը դա չէ, խնդիրը նաեւ որ անօրինականությունը այնքան ակնհայտ է, և դրա հետևանքների կրողը լինելի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այսօր այս շենքում արեցին, վաղամի շենքում կիրականացնեն, նման դեպքում փակեք դատարանները, և թեպետ անձունի հաշվառում, անձունի պայմանագիր, անձունի դատանի վարույթի որոշում, վիճարկում են նաև պայմանագրի որոշակի դրույթներ, ասում են չէ, պետքա դուրս գաս դա ներխուժում։